Մարտունի քաղաքի նորակառույց թաղամասի խաղահրապարակը համալրվել է նոր մարզասարքերով։ Նախաձեռնությունը ազատ ոճի ըմբշամարտի աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն Արսեն Ջուլֆալակյանինն է։ 2021-ի Արցախ այցի ընթացքում տրվել է ծրագրի մեկնարկը։ Սա այս մտահղացման շրջանակներում կյանքի կոչված երկրորդ նախաձեռնությունն է։ Առաջին մարզասարքերը Ստեփանակերտի Արցախ թաղամասում են տեղադրվել, իսկ ծրագրի երրորդ հասցեատերը դարձան Կարմիր շուկայի երեխաները։ Շատ ուրախ եմ, որ այս սարքերը բերեցիք, տեղադրեցիք։ Ես շատ մեծ աչքով կգամ, կպապեմ։ Եվ այս Ղարաբաղի դրոշը հաստանում եմ կծանծավի Եվրոպայում։ Նախաձեռնությանը միացել են նաև անհատ բարերարներ աշխարհի տարբեր անկյուններից։ Բարեգործական ծրագրի ղեկավարը պատրաստակամություն է հայտնել համագործակցել նոր գործընկերների հետ։ Նոր ծրագրեր առաջարկելու դեպքում կանեն հնարավորը դրանք կյանքի կոչելու համար։ Նախաձեռնության մասին խոսում էի արդեն Երևանում, Հայաստանում, Սպյուռքում, հա, տարբեր ընկերների հետ։ Մեր հայտնի աշխարհի չեմպիոնը միշտ Դավիթ Սաֆարյանը եւս ցանկություն հայտնեց միանալու այս նախաձեռնությանը եւ նույնպես ֆինանսավորեց հրապարակներից մեկը մասամբ, հետո միացավ նաև տարբեր ընկերներ, ցանոթներ աշխարհով մեկ, այդ թվում արտերկրից, Եվրոպայից, Ամերիկայից, Ռուսաստանից, մասնավորապես մեր ամերիկյան հայ առաքելական եկեղեցու թեմերից մեկը մասամբ գումար փոխանցեց, ֆուտբոլի սիրողական ակումբ Լոս Անջելեսից։ Ըմբշամարտիկը այցելել է նաև Մարտունու մարզադպրոց, հետևել ազատ ոճի ըմբշամարտի պարապմունքին, փորձով կիսվել սկսնակրմիչների հետ եւ խոստացել, որ հաջորդ այցին ինքնանձամբ պարապմունք կանցկացնի։ 6 տարեկան, ես մի տարեկան, շատ տարեկան, քինամ սաղել տանին։ Ես ինձ սպորտը շատ ուսում, այժմ շատ պարապին հարցում, ուժեղին ու առողջ։ Հայկ Ավանեսյան, Դավիթ Հարությունյան, օր լրատվական։